Սամվել Արամի Հայրապետյանը Facebook-յան իր էջում գրել է. Լսելով վարչապետի ամբողջական ելույթը, ես հասկացա, որ մենք կանգնած ենք երկընտրանքի առջև, կամ նոր պատերազմ, կամ ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ու ոնց հասկացա, Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը ներկա պահին չմտնել այն նույն գետը, որը մտանք 2020 թվականի սեպտեմբերի 27-ին։ Միջազգային հանրությունն էլ իր հերթին ասում կամ ճանաչեք, կամ ցավոք մենք ձեզ չենք կարող օգնել։ Կարճ ասած ասում են. Մեր վրա հույս մի դրեք։ Լավ, եթե ընտրենք պատերազմ, ապա բնականաբար պատերազմի մեջ է ներքաշվելու նաև Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն պատերազմը ընդանալու է ոչ թե 44 օրյա նման Արցախ ընդդեմ Ադրբեջան, այլ Հայաստանի Հանրապետություն ընդդեմ Ադրբեջան։ Ադրբեջանը ունի բավականին լավ դաշնակիցներ. Թուրքիա, Պակիստան, Իսրայել և այլն։ Դե իսկ մենք ունենք Ռուսաստանի Դաշնություն, որը ներկա պահին հազիվ Իրան է յոլա տանում։ Դե մեկ էլ Իրան, որին հետարքրում է ոչ թե Հայաստանի Հանրապետությունը, այլ Սյունիք, Գեղարքունիք, Լոռի մարզերը։ Կարճ ասած, հնարավոր պատերազմի ժամանակ մենք կռվելու ենք մի քանի երկրների դեմ։ Չգիտեմ, իրականում հայտնվել ենք բավականին բարդ իրավիճակի մեջ։ Իրավիճակի լուծումները այնքան էլ շատ չեն, բայց բոլորն էլ Հայաստանի Հանրապետության համար լինելու են ծանր, նայած որը ինչ աստիճանի։ Հուսով եմ իրավիճակից օգտվելով ամեն ինչ ավելի չի թանկանա։ Բոլորս պետք է գիտակցենք, որ սեղանին դրված է Հայաստանի Հանրապետության ապագան։ Ու եթե մենք ամեն մեկս փորձենք մեր ուժերի ներածին չափով պահել մեր ունեցածը, ապա կարծում եմ ամեն բան նորմալ կլինի։ Չեմ կարծում, որ լավ կլինի, բայց կարծում եմ, որ նորմալ կլինի։ Ավելի լավ է նորմալ, քան թե վատ։ Ռոպե առաջ պետք է բոլորը սկսենք անել այն, ինչ ես 30 պլյուս տարվա ընթացքում չենք կարողացել։ Լավ, օքեյ, 30 պլյուս տարի ինչ-որ տեղ արխային ենք եղել։ Այ հիմա հենց այս պահին պետք է այդ արխային վիճակից դուրս գանք, որովհետև մեր արխային լինելու տակ տուպը փուչիկա, ոչ ավել։ 30 պլյուս տարի Ադրբեջանը չէր արձակվում ոչ թե Ռուսաստանի Դաշնությունից վախենալու պատճառով, այլ ուղակի պատրաստվում էր։ Վերջ, հիմա իրանք ներկա պահին ավելի պատրաստ են, քան 2020-ին։ Հասկացեք վերջապես, որ մեզ ոչ մեկ չի փրկելու։ Մենք մենակ մեզ ունենք ու վերջ։ Ամեն դեպքում մենք պետք է գիտակցենք, որ ինչ-որ տեղ նաև բեր ենք դարձել միջազգային հանրության համար։ Այնպես որ, ոնց ասում են, պետք է կապենք մեր ամրագոտիները, ռոպե առաջ դառնանք միասնական և պետականամետ, ու սկսենք մրջյունների նման պատրաստվել ձմռանը։ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքար. Թուրքիան բարձրացնում է զգոնության մակարդակը Սևծովում։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը հայտարարել է, որ Թուրքիան այսօրվանից սկսում է բարձրացնել ականաձերծման ստորաբաժանումների և այլ ծառայությունների պատրաստվածության մակարդակը ականների կուտակման շարունակական սպառնալիքի պատճառով։ Մեր ական հայտնաբերող նավերը, ինքնաթիռները, ուղաթիռները, անօթաչու թռչող սարքերը և սակրավոր սուզանավերը դրվել են բարձր պատրաստվածության։ Մենք ուշադիր հետևում ենք իրավիճակին։ Երբ ահազանգ է ստացվում, մեր ուժերը անմիջապես արձագանքում են, ասել է թուրք նախարարը։ Նա նաև նշել է, որ Սևծովում ականների հետ կապված իրավիճակը չի հանգեցրել Բոսպորի ծովային երթևեկության հետ կապված դժվարությունների։ Յուրաքանչյուր ծանոցում ականի հայտնաբերման մասին մանրակրկիտ գնահատվում է։ Ականների հայտնաբերելուց հետո մենք դրանք տեղափոխում ենք անվտանգ գոտի և վնասազերծում, առանց շրջակա միջավայրին վնաս պատճառելով։ Նեղուցում երթևեկությունը շարունակվում է բնականոն հունով։ Դժվարություններ չկան, ասել է Աքարը։ Թուրքիայի պաշտպանության նախարարության ղեկավարը հայտնել է, որ մինչ օրս Բոսպորի մոտ ականաձերծվել է 3 ական։ Ականների քանակի հետ կապված որոշ թվեր են հայտարարվում, բայց մենք չենք կարող հաստատել այդ։ Այս պահին ստույգ տվյալներ չունենք, բայց զգոն ենք լինելու, ասել է նա։ Նյութի աղբյուր Սլիմ AM։ Արարատ Միրզոյանին ռուս խաղաղապահները ասել են, թե ինչու ընդդիմադիր պատգամավորների մուտքը Արցախ արգելվել է։ Եվ այսպես ուշադրություն։ Այսօր ազգային ժողովի կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը անդրադարձավ այն հարցին, որ ռուս խաղաղապահների կողմից
ընդդիմադիր պատգամավորների մուտքը Արցախ արգելվել է։ Հարցին, թե ինչ միջոցներ են ձեռնարկվել արտաքին գործերի նախարարության հայտարարությունից զատ, Արարատ Միրզոյանը պատասխանեց. Այն պահից սկսած, երբ հայտնի դարձավ, որ ազգային ժողովի պատգամավորները չեն կարողանում Լաչինի միջանցքով մուտք գործել Լեռնային Ղարաբաղ, մենք ձեռնարկել ենք գործողություններ։ Կապի մեջ ենք եղել եւ Լեռնային Ղարաբաղի իշխանությունների եւ Ռուսաստանի Դաշնության իշխանությունների հետ բարձր մակարդակով։ Մեզ հավաստիացրել են, որ ազգային ժողովի պատգամավորների մուտքը Արցախ չի թույլատրվում սադրանքներից զերծ մնալու նկատառումներով։ Ինչ վերաբերում է մեր դիրքորոշմանը, ապա այն հստակ արտացոլված է արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Այն է, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ Լաչինի միջանցքով շարժի որևէ սահմանափակում նախատեսված չէ, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այդ թվում ազգային ժողովի պատգամավորները, պետք է անարգել մուտք ունենան Լեռնային Ղարաբաղ։ Ռուսական կողմից եղել է պարզաբանում, որ կարող են սադրանքներ տեղի ունենալ, եւ ասել են, Լեռնային Ղարաբաղը այդ սադրանքներից զերծ պահելու համար նրանց մուտքը նպատակահարմար չէ, հայտարարեց Արարատ Միրզոյանը։ Նշենք, որ 3 ընդդիմադիր պատգամավորները բոյկոտել էին խորհրդային հերթական նստաշրջանը եւ հայտարարել, որ մի քանի օրով այցելում են Արցախ։ Սակայն ռուս խաղաղապահանները Հայաստանի ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներին թույլ չեն տվել մտնել Արցախ։ Նյութի աղբյուր Slim AM։ Ինչպես սահմանագծման դեպքում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում էլ մեզ համար չափազանց կարևոր է հայաստանյան դիրքորոշումների միջազգային լեգիտիմության ամրապնդումը ու այս առումով էական ենթադատական հայցի հանգուցալուծումը, որը Հայաստանը 2021 թվականի սեպտեմբերի 16-ին ներկայացրել է ընդդեմ Ադրբեջանի արդարադատության միջազգային դատարան։ Հայցը հիմնված է ռասայական խնդրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի վրա, եւ մենք հույս ունենք, որ հայցի հանգուցալուծումը, որը ցավոք շատ արագ չի լինի, էական գործոն կդառնա Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների պաշտպանության ոլորտում եւ կբարձրացնի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին միջազգային հանրության ունեցած պատկերացումների նշաձողը։ Բայց այսօր էլ պիտի ընդգծենք, որ Ադրբեջանը իր գործողություններով ավելի ու ավելի հիմնավոր է դարձնում այդ երկրին ազգային ատելության, քաղաքականություն վարելու մեջ մեղադրող մեր հայցը։ Այսպիսի մի գործողություն բացված ավարի խայտառակ պուրակն է, որտեղ ցուցադրվում էին նաև հայ արդնահոսող զինվորների մանեկեններ և որոնց ֆոնին լուսանկարվում էին պետական մակարդակով պուրակ տարվող ժպտերես ադրբեջանցի դպրոցականները։ Նշված մանեկեններն ի դեպ այդտեղից դուրս բերվեցին հենց միջազգային դատարանի որոշման արդյունքում։ Ադրբեջանի վարած ռասիստական քաղաքականության ամենաթարմ ապացույցը Լեռնային Ղարաբաղի փառող գյուղի դեպքերն են ու դրան նախորդած իրադարձությունները։ Նախ Ադրբեջանը պայթեցրեց Լեռնային Ղարաբաղին գազ մատակարարող միակ խողովակը այն ժամանակ, երբ Ղարաբաղում աննախադեպ ցրտեր էին սկսել։ 11 օր տևեց, մինչև խողովակաշարը վերականգնվեց, բայց պարզվեց նաև, որ նորոգման արդյունքում Ադրբեջանը փական է տեղադրել խողովակի վրա, ու այդ փականը փակվեց այն օրը, երբ Ղարաբաղում աննախադեպ քանակի ձյուն տեղաց, մինչև 1.5 մետր, իսկ օդի ջերմաստիճանը նվազեց մինչև -8. Հակահայկական այս ակցիան ըստ էության շարունակությունն էր այն բանի, որ արդեն երկար ժամանակ Ադրբեջանը Ղարաբաղի մի շարք գյուղերի բնակիչներին բարձրախոսներով հայերեն և ռուսերեն կոչ էր անում լքել իրենց գյուղերը, հակառակ դեպքում սպառնալով նրանց ուժով դուրս մղել այնտեղից։ Այս հայտարարությունները զուգորդվում էին գիշերային ժամերին լուսարձակներով այդ գյուղերի բնակիչների տները լուսավորելով և բարձրախոսներով մուսուլմանական աղոթքի հրավեր ազան միացնելով։ Սա ոչ այլ ինչ է, քան կրոնական ահաբեկչության դրսևորում և մյուս կողմից իսլամի վարկաբեկում։ Բայց Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում գտնվող փառող գյուղ ներխուժելու պատմությունը ի ցույց դրեց, որ Ադրբեջանը չի պատրաստվում բավարար և զինված ահաբեկչության միջոցով Արցախի հայաթափումը նրա հիմնական և առանցքային խնդիրներից է։ Այստեղ իհարկե հարցեր են առաջանում նաև Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի գործունեության հետ կապված։
բայց այս պահին կարևոր ենք համարում, որ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը միջոցներ ձեռնարկի իր պատասխանատվության գոտուց ադրբեջանական ստորաբաժանումները դուրս բերելու համար։ Սա բացարձակ անհրաժեշտություն է եւ լրջագույն փորձություն Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելության համար։ Ի դեպ, այստեղ ուզում եմ զեղում անել տեքստից եւ ասեմ որ տարակուսանքի տեղիք է տալիս նաեւ այն փաստը, որ երեք Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը չի թույլատրել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մի խումբ պատգամավորների մուտքը Արցախ, ինչու է տարակուսանքի տեղիք տալիս, որովհետև այդ գործելակերպը հակասում է նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության այն դրույթին, որ Լաչինի միջանցքը հենց դրա համար է նախատեսված, որ ապահովի Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կապը։ Եվ ի դեպ ուզում եմ ասեմ, որ միջանցքում որևէ կարգի ստուգման գործառույթ նախատեսված չի, առավել եւս ազգային ժողովի պատգամավորների շարժը արգելելու կամ արգելափակելու, որովհետև հենց դա դրա համար է, որ ապահովի կապը Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև եւ ասվածին կարող ենք այս նրբությունը նույնպես հավելացնել։ Շարունակելով Ադրբեջանի վարած ռասիստական քաղաքականության թեման, ընդգծեմ, որ դրա կարևորագույն ապացույցներից մեկը հայկական եկեղեցիների վրայից հայկական արձանագրությունները վերացնելու աշխատանքային խմբի ձևավորումն է Ադրբեջանի մշակույթի նախարարությունը։ Այս բոլոր փաստերը մենք մանրամասնորեն պիտի օգտագործենք արդարադատության միջազգային դատարանում։ Այդ փաստերը պիտի դարձնենք Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների պաշտպանության էֆեկտիվ մեխանիզմների գործարկման անհրաժեշտության հիմնավորում։ Եվ իհարկե այս փաստերը պիտի օգտագործենք խաղաղության բանակցություններում մեր դիրքորոշումները հիմնավորելու և դրանց միջազգային լեգիտիմությունը ապահովելու համար։